2022 թվականի սեպտեմբերի 2-ին Գաֆեսճան արվեստի կենտրոնի պատկերասրահ 1-ում տեղի ունեցավ Արկախված այգի Դադիվանք և Անդին ցուցադրության շրջանակում ԱՀԱ կոլեկտիվի և Գաֆեսճան արվեստի կենտրոնի կողմից հրատարակված գրքի շնորհանդեսը արվեստագետների և հեղինակների մասնակցությամբ։ Միջոցառման ավարտին Կասկադ համալիրի աստիճանների վրա բացվեց և ընթերցվեց Տիպ ու Տար կրթական ծրագրի ընթացքում ստեղծված հավաքական բանաստեղծություն պարունակող թղթե մեծ գլանափաթեթը։ Զինվոր դառնամ քեզ պաշտպանեմ, քամի դառնամ սեր տարածեմ, զորեղ բասկիդ ուժը լինեմ, արծիվ դառնամ ճախրեմ լեռներումդ, ճրակ դառնամ վառեմ օջախդ, ծիր դառնամ պտուղ տամ, արև լինեմ հոգուդ շողամ, գիրք դառնամ փարվեմ բասկիդ, աշուղ դառնամ կարոտդ սփոփեմ, տար դառնամ պատմությունդ գրեմ, Արցախ ջան,